Ողջույն, հարգարժան Տիգնակ եւ պարոնակ, խոսենք մի շարք իրադարձությունների մասին ըստ էության։ Ամերիկյան New York Times-ի սյունակագիր հայտնի հրապարակախոս Թոմաս Ֆրիդմանը մի 6-7 տարի առաջ, անդրադառնալով Պուտինի քաղաքականությանը, գրել էր հետեւյալը, որ այդ տղան բութ է եւ չարամիտ, եւ դա շատ վատ կոմբինացիա է։ Այդ թեմային նա անդրադարձավ նաեւ վերջերս, նշելով, որ հանձինս Պուտինի ինքը տեսնում է աշխարհի ամենավտանգավոր հիմարին։ Թվում էր, թե հրապարակախոս է, այսպես պերճախոսության մեջ ինքնադրսևորվելու խնդիր է լուծում, բայց փորձենք հասկանալ եւ հասկանալ այն կառավարչական որոշումների որակից, որը նա ընդունում է օգոստոսի 6-ից այս կողմ։ Տեղի է ունենում Կուրսկի մարզում սկզբից այսպես ռեյդային ներթափանցում, որը վերաճում է արդեն լայնամասշտաբ գործողությունների, իսկ հիմա այնտեղ լիարժեք մի քանի ուկրաինական բրիգադներ են գործում, պայթեցվել են 3 կամուրջներ, ցակուցրիվ է արվել պոնտոնային անցում կազմակերպելու փորձը, այսպես մի բավականին գեղեցիկ նկարով, հա, որը շատ ոգևորիչ էր ուկրաինացիների համար եւ ուկրաինական այս պաշտպանական պատերազմի պաշտպանների համար, եւ թվում էր, թե սա այն դեպքն է, երբ 41 թվականից հետո առաջին անգամ այլ պետության բանակ է հայտնվում Ռուսաստանի տարածքում եւ լայնամասշտաբ գործողություններ է վարում, դիրքավորվում է Ռուսաստանի տարածքում, պետք է ասվեր, որ հայրենիքը վտանգի մեջ է, համընդհանուր մոբիլիզացիա, բոլորս հայրենիքի փրկության եւ այլն, եւ այդպես շարունակ։ Մանավանդ խոսք է գնում Ռուսաստանի միջազգայինորեն ճանաչված սահմաններից ներս ընկած տարածքների մասին։ Եղավ դե ոչ։ Պարզվում է, այս պատերազմի մեջ այսպես մոլախաղով տարվածի այս ազարտի մեջ ընկնելով, Պուտինը պարզվում է մսխել է իր բոլոր ռեզերվները։ Պուտինը չունի օպերատիվ ռեզերվի մոբիլ խմբեր եւ արդեն շուտով 20 օրը կլռանա եւ որևէ ազդեցիկ միջոց այս առաջխաղացումը, ներթափանցումը կասեցնելու ուղղված Ռուսաստանը չունի ներկայացնելու։ Ավելին, հստակ ուրվագծվում է քաղաքական որոշում սեփական տարածքը չպաշտպանել, բայց շարունակել փորձը ավելի շատ տարածք վերցնել Ուկրաինայից։ Սա արդեն որևէ ռացիոնալ տրամաբանության մեջ չի մտնում, բացի ասենք մի հատկանիշ, որը ավելի շատ ոչ թե քաղաքականության կամ քաղաքագիտության ուսումնասիրության հարց է, այլ հոգեբուժության, մասնավորապես այդ ծանր ֆսիխոպաթիաների մասով։ Սա իրոք որ ծանր դեպք է եւ խոսքը վերաբերվում է 100 հազարավոր մարդկանց ճակատագրին։ Ներկայումս Ուկրաինան վերահսկում է 1250 քառակուսի կիլոմետր տարածք, իսկ եւս 700-ը կտրված է Ռուսաստանի հիմնական տարածքից, եւ այնտեղ կացայի մեջ է գտնվում մինչեւ 3000-անոց ռուսական զորախումբ, զորախումբ, որը ըստ էության դատապարտված է, այնտեղից այն դուրս չի գալու, դուրս գալուց էլ կամ զոհված, կամ գերեվարված։
Կամ գուցե նրանցից եզակիները ինչ-որ ճանապարհներով կկարողանան փախչել դեպի թիկունք։ Այս ամենը խոսում է մի բանի մասին, որ երբ այստեղ Երևանում քաղաքական դասի ներկայացուցիչներից ոմանք լուրջ-լուրջ խոսում են Ռուսաստանի առաջարկի, առաջարկների կարևորության մասին եւ այլ եւ այլ, չպետք է մոռանալ, այդ ամենն ով է բարձրաձայնում։ Մեկ, երկրորդը այսօր զանգել է մեր վարչապետին եւ ինչ որ բաներ են խոսացել, ինչ որ պետք է նույնիսկ հանդիպեն, չգիտեմ, հանդիպում են, որ ինչ անեն։ Գիտեք ինչ, մի պատմությունից մի զուգահեռ բերեմ եւ սրանով սահմանափակվենք։ Իսպանիան 36 թվականին քաղաքացիական պատերազմի մեջ էր եւ վճռորոշ դերը նրա, որ Ֆրանսիսկո Ֆրանկոն դարձավ Իսպանիայի ղեկավար, բնականաբար պրոֆաշիստ, բռնապետ, որը կառավարեց իդեպ մինչև 75 թվականը, ես հիշում եմ, երբ նա մահացավ, երկրորդ դասարան էի ես, այդ հարցնում էի, ով է սա, ինձ ասում էին մեծերը, ասում էին, սա մի մարդ է, ով Հիտլերի ձեռքն է սեղմել։ Այո, բայց երբ Հիտլերը նրանից պահանջում էր նախ զորք ուղարկել, նա մի դիվիզիա է ուղարկում, մեջը այն ամենա այն ջատագովները հանում Հիտլերի գնալ զոհվելու։ Հավաքեց, ասեց, դե գնացեք եւ զոհվեք, իմ գլուխն էլ ձեզանից կազատվի։ Նրանք գնացին, բավականին մեծ կորուստներ կրեցին եւ դրանցից կարելի ասել բան չմնաց։ Երկրորդը ինչն էր, որ Հիտլերը նրանից պահանջում էր գրավել Ջիբրալթարը եւ փակել Ջիբրալթարի նեղուցը։ Մինչեւ վերջ Ֆրանկոն հրաժարվեց դա անել։ Տարբեր պատճառաբանություններով մի օր զբաղված է, մյուս օրը շոք է, մյուս օրը ցուրտ է, խոսքը գնում է երկու փողոցի մասին։ Դա տեղի չունեցավ։ Իսկ սկսած 43 թվականի վերջից նա այլևս հեռախոս չէր վերցնում, երբ Բեռլինից նրան զեկուցում էին, որ Բեռլինից զանգ կա։ Ուղղակի չէր վերցնում։ Ասիքս ինչն է, գալիս է ինչ-որ մի X-պա, երբ մոլագարները իրենց ռազմատենչ քաղաքականությամբ, ընդ որում շատ մեծ ինտելեկտով էլ չոշտված ղեկավարներ, ովքեր իրենց շրջապատել են միայն ինչ-որ քծնողներով, վերջի վերջո գնում են իրենց վիզը ջարդելու, ապա ինչ որ X պահից հետո, այո, նրանց հեռախոսա զանգերն այլևս իմաստ չունի վերցնելու։ Որովհետև հարց է առաջանում, լավ գնաց Բաքու, հիմար խոսեցին, իր արտգործ նախարարը նույն հիմար խոսեց, հետո Քարտուղարուհին, այդ արտգործ նախարարի նույնը, ամենացինիկ ձևով, ընդ որում այնպես, որ հենց ժամերանց մեր արտգործնախարարությունը պատասխանեց։ Հիմա այս զանգի իմաստը ո՞րն է։ Մեկ, եւ երկրորդ, այս զանգը վերցնելու իմաստը ո՞րն է։ Մենք տեսնում ենք, որ այս դեպքերի հետ կապված, երբ գլխավոր հրամանատարն էր պետք է լիներ երկրում, ընդ էլ թրև է գալիս Բաքուներով, հետո Հյուսիսային Կովկասի մայրաքաղաքներով, գերեզմանակար պաչելով, Ղուրանի հետ ինչ-որ ֆինտեր անելով, որը ուղղակի զայրացրել է մուսուլմաններին, ինչ կա խոսալու այս մարդու հետ։ Ես չգիտեմ, ինչ հանդիպման մասին են պայմանավորվել եւ կլինի արդյոք այդ հանդիպումը, որովհետեւ այդ հանդիպմանը ներկայիս դեպքերի դինամիկայի պայմաններում դեռ շատ երկար
ժամանակ է դա, չնայած խոսքը գնում է 2 թե 3 ամսվա մասին, իսկ մինչ այդ ինչպես ասում են, կամ ավանակն է սատկում կամ փադիշահը, կապրենք կտեսնենք, բայց բոլոր դեպքերում ոնց որ թե ժամանակն է եկել, այլևս այնտեղից զանգ էլ նույնիսկ չվերցնել, զանգերին չպատասխանել, որովհետև այլևս բոլոր պատասխանները տրված են։ Լավ է լինելու, բարին ընդ ձեզ, կհանդիպենք։